Օգոստոսի 22-ին Տավուշի սահմանամերձ Բերդ քաղաքում Բերդ Պարարին անսամբլի բացօթի ամենահամերգով ազդարարվեց ֆրեսկո արդի արվեստի եւ հոգեվոր ֆիլմերի 7-րդ միջազգային փառատոնի բացումը։ Ֆրեսկոն իրականացվում է Մայրաթոր Սուրբ Էջմիածնի օժնությամբ եւ աջակցությամբ, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության եւ Հայաստանյան կլոր սեղան հիմնադրամի աջակցությամբ։ Արմենպրեսի փոխանցմամբ ամիսներ շարունակ մշակութային անցուդարձ է միայն առցանց հարթակում վայելող հանդիսատեսը շատ էր սպասել իրական տոնի։ Ֆրեսկո փառատոնի հիմնադիրները հոգացել էին, որ բացման տոնակատարությանը մասնակցեն նաև սահմանամերձ այլ բնակավայրերի քաղաքացիները, պահպանելով համավարակի կանխարգելման կանոնները։ Փառատոնի գեղարվեստական ղեկավար Աննա Կարապետյանի խոսքով այս տարի ավելի մեծ է եղել մասնակիցների թիվը, ներկայացված 3000-ից ավելի հայտերից 85 երկիր, ընտրվել է 63 ֆիլմ։ Մրցութային ծրագրում ընդգրկվել են ֆիլմեր, որոնց ուղերձներն են մարդասիրությունը, հայրենասիրությունը, առողջ ապրելակերպը եւ այլ համամարտկային արժեքներ։ Բնականաբար լինելու էին շատ հյուրեր, բայց համավարակով պայմանավորված դրսի հյուրերի հետ հանդիպումները տեղափոխվել էին Zoom հարթակ։ Իսկ զբանե կազմակերպիչները նպատակադրվել էին, որ փառատոնը համաժողովրդական տոն է դառնալու մարզերում եւ տարբեր քաղաքներում ապրող մարդկանց մասնակցությամբ։ Տավուշի հուլիսյան դեպքերից հետո խորհրդանշական էր փառատոնի բացումն անցկացնել հենց Բերդում նույն անունը կրող անսամբլի մենահամերգով։ Բագրատ Սրբազանը ներկաներին փոխանցեց նորին Սուրբ Օծություն Տեր Գարեգին II ամենայն հայոց հայրապետի օժնությունը եւ հավելեց, որ տարիներ առաջ, երբ հիմնվում էր ֆրեսկոն, մշտապես ցանկություն է ունեցել, որ փառատոնը ներկայացվի նաեւ Տավուշ աշխարհում։ Ես չափազանց ուրախ եմ, որ այսօր այդ գաղափարը, առաքելությունը մարմին է առնում հենց Բերդ քաղաքում, մեր անառի կամրոց քաղաքում և իր ողջ շրջակայքում։ Շնորհակալություն ֆրեսկոյի բոլոր հիմնադիրներին, կազմակերպիչներին, հոգաբարձուներին, անհոգաբարձուներին, բոլոր նրանց, ովքեր մասնակից են եղել այս առաքելությանը։ Փառատոնը բացվեց ռեժիսոր Աննա Հարությունյանի Անիկո ֆիլմով։ Արմատներով Տավուշեցի ռեժիսորը ներկայացրել է իր մանկությունը, որն անցել է Նավուր գյուղում։ Փառատոնի Երևանյան ծրագիրը մեկնարկել է այսօրվանից եւ կշարունակվի մինչեւ սեպտեմբերի 1-ը Երևանի սրտում Աբովյան փողոցում Սուրբ Աննա եւ Սուրբ Կաթողիկե եկեղեցիների հարակից տարածքում։ Ծրագրումներ արված են ֆիլմերի դիտումներ, քննարկումներ, համերգային ծրագրեր եւ առցանց հանդիպումներ փառատոնի օտարերկրի մասնակիցների հետ։ Լիաննա Չիչակյան, Վալերի Օրդյան, եկեղեցական կյանք։